Վարդենիսում մարդիկ սովորել են գրակոցների ձայնին, սոտքում մարտական վերջին գործողությունների ժամանակ թշնամին նախրաձգային զենքեր ու ականանետեր, ապա նաև ԱԹՍ-ը էր կիրառել։ Ադրբեջանը նախապես ամրաշինական աշխատանքներ էր կատարել, հասցրել նաև ռազմական լրացուցիչ տեխնիկա ու անձնակազմ տեղակայել։ Չնայած պարբերական հարձակումներին, սահմանապահ բնակավայրերում ապրող մարդիկ կարճած են հայրենի հողից, գյուղից հեռանալու մտադրություն ու ցանկություն չունեն։ Ադրբեջանական կրակոցները չեն լրացնում անգամ դպրոցի զանգի ձայնը։ Դպրոց գալուց նույնիսկ, ասենք, եթե նույնիսկ աղմուկ կամ կրակոցի ձայներ են լսվում, գյուղը տեղում է։ Գյուղը կանգնած է ամուր իր ոտքերի վրա, վարում է, ցանում է իր տեխնիկան, մի խոսքով ընդհանուր առօրյական ապրում ենք։ Հեշտ չէ, երբ քնելիս չգիտես լույսն ինչպես կբացվի։ Մաթեմատիկայի ուսուցիչը մաթեմատիկական ճշգրտությամբ է արձանագրել ադրբեջանցիների ռազմական ոտնձգությունների ժամանակագրությունը։ Հարաբերական անդորը կարող է խաթարվել ամեն վարկյան։ Զինված ուժերը մեզ կպաշտպանի, թույլ չի տա ոտնձգություն կատարի թշնամին, և այդ հույսով, այդ եռանդով, այդ ուժով մնում ենք առայժմ ստեղ ու կմնանք։ Ոչ միայն կախակնում, այլև Վարդենիս խոշորացված համայնքում առհասարակ ուճապ չկա։ Համայնքապետ նահուդող տարածողներին հորդորում է մեկ շաբաթ սահմանամերձ գյուղերում անցկացնել։ Ես ամեն բնակավայրը ամեն օր վարչական ղեկավարների հետ զրուցում եմ, լինում եմ տարբեր բնակավայրերում, ոչ մի տեսակի խուճապ այս պահին մենք չունենք և տարանման ընդհանրապես ոչ մի տեսակի կարիք չունենք։ Գեղարքունիքի սահմանամերձ շրջաններում գյուղատնտեսական աշխատանքի եռում շրջան է։ Մարդիկ մտածում են ոչ թե տները թողնելու, այլ հողին պահտված բարիքը հավաքելու մասին։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն,